Ավելի հեշտ կդարձնեն ինքնաթիռներում եւ օդանավների մեջ։ Ինքնաթիռն ու օդանավը նույն բանն է, Սիրա։ Ոչ բոլոր օդանավակայաններում կան Wi-Fi-ներ, Wi-Fi պետք է լինի, որ պարոնում։ Ներվայնաստող ա, ոնց կա միջև այրոպորտը չունենա Wi-Fi։ Եվ դուք շատ հաճախ բառը շատ հաճախ եմ ասում։ Ողջույն իմ բլոգի սիրելի հետևորդներ, այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել մի քանի խորհուրդներով, որոնք մեր կյանքը ավելի են հեշտ դարձնում օդանավերում եւ օդանավակայաններում։ Մեր ամբողջ տեխնիկան լիցքավորում ենք թռիչքից առաջ, որովհետև ես չգիտեմ 21-րդ դարում ինչ է օդանավակայաններում բացակայում շտեցելները, կամ եթե կան դրանք այնպիսի տեղերում են, որ պարզապես շատ անհարմար է օգտագործել, զինվում ենք տանը մեր համակարգիչները, կամերաները եւ հեռախոսները լիցքավորում ենք, որպեսզի մանավանդ եթե ունեք երկար connecting flights, ապա ստիպված չլինեք ամբողջ 5-6 ժամի ընթացքում փորձել շտեցել գտնել օդանավակայանում, որովհետեւ անհույս է, չկա։ Այս մեր խորհրդի համար հաստատ ինձ շնորհակալություն կհայտնեմ բոլոր ալերգիկ մարդիկ։ Խորհուրդս եւ խնդրանքս հետեւյալն է. երբեք մի օգտագործեք օծանելիք թռիչքից առաջ կամ եթե օգտագործում եք շատ քիչ քանակությամբ։ Երբեք չգիտեք թե ով կլինի ինքնաթիռում ձեզ հետ կամ ձեր կողքին նստած, ունենա արդյոք ալերգիա տվյալ հոտից կամ օծանելիքից ընդհանրապես։ Ու առհասարակ դուք մի քանի ժամ անցկացնելու եք մի շարքի վրա նստած օտար մարդու հետ, որին ոչ բոլորին է հաճելի ձեր օծանելիքի բույրը։ Մի արեք։ Հաջորդ խորհուրդ չէ, սա լինքի տեսքով կտեղադրեմ ներքևում, բոլոր օդանավակայանների Wi-Fi-ների պարոլներն են, ոչ բոլոր օդանավակայաններում կան Wi-Fi-ներ, Wi-Fi պետք է լինի, որ պարոնում։ Ներվայնաստող ա, ոնց կա միջև այրոպորտը չունենա Wi-Fi։ Եթե ուզում եք ինքնաթիռում ձեր ուտելիքը մատուցվի առաջիններից, ապա թռիչքը բուք անելուց առաջ կամ նա ով ձեզ համար թռիչք բուք անի, անպայման նշեք, որ ուտելիքի հատվածում նշի special meal։ Special meal-ը դա հիմնական ալերգիկ մարդկանց համար է, բուսակերների կամ դիաբետիկների, բայց էլի նորմալ ուտելիք է, փոխարենը ամենաառաջինն են մատուցում։ Եվ եթե մեծ ինքնաթիռ է, ապա խոսքը գնում է 20-ից 30 րոպե շուտ մատուցման մասին։ Թույնա։ Մի շատ կարևոր լայֆխակ, որը ես իմ վերջին 2 թռիչքների ժամանակ եմ օգտագործել եւ այն շատ ժամանակ է խնայել, հետեւյալն է։ Շատ հաճախ check-in-ի ժամանակ կամ օդանավակայաններում կարող են ձեզնից խնդրել ցույց տալ ձեր reservation number, այսինքն ձեր թռիչքը, տոմսը, որպեսզի չմտնեք, փորփրեք մեյլերի մեջ, կամ ավելի խելացի մարդիկ պարզապես screenshot են անում եւ պահում նկարների մեջ, այլ մի քանի ժամ առաջ թռիչքից այդ նկարը, նույն screenshot-ը դնում եք ձեր հեռախոսի լոկ նկար եւ ընդհանրապես մեկ հարվածով կարելի է գրավել դարպասը հրված գոլ։ Այն հայտնվում է ձեր էկրանին եւ խնայում եք ձեր ժամանակը, խնայում եք մարդկանց հերթի մեջ սպասող մարդկանց ժամանակը եւ արագ լուծում եք ձեր հարցերը։ Շատ օգտակար է։ Միշտ ունեցեք ձեզ հետ գրիչ կամ ինչ-որ գրող մի բան, մատիտ կլինի կամ եւ այլն, որովհետեւ ամեն անգամ չէ, նոր երկիր մտնելուց ձեզ կլինի ինչ-որ ֆորմաներ, թղթեր, որ կտան լրացնելու, փոխարեն ընկնեք մանգակ ինչ-որ մեկից խնդրեք գրիչ, դուք միշտ ունեք գրիչ ձեր պայուսակում։ Միշտ։ Եվս մի շատ կարևոր բան, եթե ձեր ճամփրուկը սև է, արդեն ուշ է փոխել այն, ապա կապեք ինչ-որ գունավոր մի բան, կամ թաշկինակ կամ շարֆ, որպեսզի անմիջապես կարողանաք այն տարբերել մնացած մյուս ճամփրուկներից։ Եվ մի մոռացեք ունենալ վրան, դա կոչվում է luggage tag, այսինքն որտեղ կարող եք գրել ձեր անունը, ազգանունը, հեռախոսի համարը եւ հենց ամրացնել ճամփրուկի վրա, որովհետեւ շատ հաճախ կարող է ինչ-որ մեկը նմանեցնի իր ճամփրուկի եւ վերցնի այն, կամ պարզապես եթե կորի, դա շատ արագ եւ հեշտ տարբերակ է, որպեսզի մարդիկ կարողանան ձեզ հետ կապ հաստատել։ Շատ օգտակար է, շատ պետքական է։